Գևորգյան հոգևոր ճեմարանում ամփոփվեց «Սա արեք իմ հիշատակի համար» թեմայով շարադրությունների մրցույթը։ Մրցույթին մասնակցել են ճեմարանի բոլոր լսարանների սաները, ներկայացվել է շուրջ 100 աշխատանք։ Իրենց պատկերացումներն ու մտքերը 4 էջի սահմանում են ամփոփել, իսկ ստուգող հանձնաժողովը կարևորել է թե ձևը, թե բովանդակությունը։ Կարելի ասել նույնիսկ գեղարվեստական ստեղծագործության նման շարադրություններ ունեցանք եւ գոհ մնացինք, որովհետեւ մեր օրինակ հայերենի ուսուցման գլխավոր նպատակը այն է, որ մարդը կարողանա լավ հայերեն գրել եւ խոսել։ Հիմա այստեղ գումարվում են նաեւ ուսանողների հոգեոր կրոնական գիտելիքները։ Ստուգող հանձնաժողովի անդամները խոստովանում են, որ ընտրությունը դժվար է եղել, քանի որ շատ աշխատանքներ առանձնահատուկ էին թեմայի ընտրության եւ գեղարվեստական մոտեցման առումներով։ Երրորդ մրցանակը կիսեցին Վլադիմիր Սարգսակյան Գևորգյանը եւ Իշխան Ուրարակիր Քամալյանը։ Երկրորդ տեղը զբաղեցրեց Հարություն Սարգսակյան Քեշիշյանը։ Առաջին մրցանակին արժանացավ Հովանես Դպիր Ավետիսյանը։ Մրցանակը պլանշետ էր։ Հովանեսը սովորաբար ստեղծագործում է չափածո ժանրում։ Սա արձակ ստեղծագործության նրա առաջին լուրջ փորձն էր։ Հաղթողն այն ընթերցեց ներկաների համար։ Երբ Տեր հոր քնքուշ ձայնը սկսեց գթատեր, երկեր բոլորը լռեցին։ Շարադրության թեման ինձ շատ էր հոգի առազատ, որովհետև հայրենասիրությունը կարծում եմ, որ պիտի միշտ կապված լինի հավատքին, որովհետև մեր պատմությունը ցույց է տվել, որ հայրենիքը պահել ենք շատ հաճախ հավատքի շնորհիվ և հավատքի օգնությամբ, շատ հաճախ խաչը դարձել է սուր և խոցել է թշնամուն, այս գաղափարները ունենալով իմ մեջ գրեցի շարադրությունը, սա արեք իմ հիշատակի համար։ Ճեմարանի պարագայում առհասարակ կարևոր է գրական ստեղծագործություններով մարդկանց միտքը վարժել, որովհետև այստեղ հետագայում հոգևորականը պետք է դառնա քարոզիչ, իսկ քարոզը պետք է լինի ինքնաբուխ, և դա նույնպես ստեղծագործությունը։ Մրցանակներ շնորվեցին այլ ավանակարգերում եւս։ Հագիշտ ստեղծագործության համար մրցանակը կիսեցին Սամվել Սարգսակյան Պողոսյանը և Դավիթ Դպիր Հունանյանը։ Սևակ Դպիր Հակոբյանը և Արտուր Սարգսակյան Կիրակոսյանը մրցանակի արժանացան շարադրության պարզության համար։ Իսկ լավագույն հորինվածքի համար գնահատվեցին Մանավաս Սարգսակյան Մկրտչյանի և Ռոբերտ Դպիր Ոսկանյանի աշխատանքները։ Նրանք խրախուսական մրցանակներ ստացան։ Մրցանակաբաշխության ավարտին գեղարվեստական հայտագրով հանդես եկան Գևորգյան ճեմարանի Էջմիածին հոգևոր երգչախմբի սաները։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։